Մեզ տրված է մի գունավոր աղյուսակ եւ մենք պետք է parzենք արդյոք այս աղյուսակը ներկայացնում է գծային ֆունկցիա, թե ոչ։ Նախ եկեք հիշենք, թե ինչ է գծային ֆունկցիան եւ ինչպես կարելի է հասկանալ արդյոք սրանք գծային ֆունկցիային վերաբերող թվեր են, թե ոչ։ Գծային ֆունկցիայում x-ի միավոր փոփոխության համար y-ը միշտ փոփոխվում է նույն չափով։ Այսինքն, եթե x-ը փոփոխվում է օրինակ 1-ով եւ y-ը փոփոխվում է 4-ով, ապա գծային ֆունկցիայի յուրաքանչյուր կետում, եթե մենք շարժվենք, տեղաշարժվենք x-երի առանցքով դեպի աջ 1 միավոր, ապա y-ը պետք է փոփոխվի 4-ով, անկախ նրանից, թե որ հատվածում ենք մենք տեղափոխությունը կատարում։ Ես առաջարկում եմ այս մտքին տալ ավելի մաթեմատիկական տեսք։ Ես ասացի, որ x-ի ինչ որ միավոր փոփոխության համար y-ի փոփոխությունը միշտ նույնն է։ Այսինքն, եթե ես բաժանեմ այդ փոփոխությունները իրար, այսինքն y-ի փոփոխությունը գրեմ այստեղ y-ի փոփոխությունը, այսինքն դելտա y-ը, սա հունական դելտա տառն է, որը նշանակում է ինչ որ բանի փոփոխություն, դելտա y-ը բաժանեմ դելտա x-ի, գրեմ դելտա x-ի, այսինքն այս երկու փոփոխությունները, եթե մենք բաժանեմ իրար, ինձ մոտ կստացվի ինչ։ Միշտ նույն բանը, հաստատուն մեծություն կստացվի։ Այստեղ գրենք հաստատուն, ահա։ Հաստատուն, ահա։ Սա միշտ հաստատուն է, միշտ նույն բանն է։ Եվ հիմա եթե մենք այստեղ ստուգենք եւ տեսնենք, որ x-ի միավոր փոփոխության համար, այսինքն նույն փոփոխության համար մենք ունենք y-ի նույն փոփոխությունը, ապա սա կապացուցվի եւ կստացվի, որ սա գծային ֆունկցիա է։ Եթե ոչ, ապա ոչ։ Հիմա ուղղակի այստեղ տեսնենք, 1 քայլ շարժվենք, 1-ից 2 x-ի աճը, այսինքն փոփոխությունը դրական 1 է, ահա, դրական 1։ X-ը 1-ով մեծացավ։ Ահա հիմա փորձենք տեսնենք y-ը ինչքանով փոխվեց 11-ից 14, 3 միավոր է մեծացել y-ը, շարունակենք նույն կերպ։ Ահա այստեղ 2-ից 3 է դարձել x-ը, այսինքն նորից 1-ով մեծացել է։ Այստեղ y-ը 14-ից դարձել է 19, այսինքն մեծացել է 5-ով։ Ահա, մենք արդեն տեսնում ենք տարբեր փոփոխություն։ Տեսնում եք, այստեղ x-ը 1-ով է փոխվել, y-ը 3-ով, այստեղ x-ը նորից 1-ով է փոխվել, այստեղ 5-ով։ Այսինքն, եթե մենք փորձենք սա հաշվել այս երկու քայլերի համար, այստեղ կստացվի 3-ը բաժանած 1-ի, այսինքն 3, իսկ այստեղ կստացվի 5-ը բաժանած 1-ի, այսինքն 5, եւ կստացվի, որ սա հաստատուն չէ, ահա այս թվերի դեպքում։ Մենք իհարկե կարող ենք այստեղ շարունակել այս գործողությունը, որպեսզի տեսնենք, թե L ինչ փոփոխություններ կան մեզ մոտ։ Այստեղ նորից 1-ով է փոխվել x-ը, այստեղ 19-ից դարձել է 26, այսինքն փոփոխությունը 7 միավոր է։ Ահա շատ հետաքրքիր աճի տեմպ ունենք, տեսնում եք 3, 5, 7, սա բավականին հետաքրքիր աճի տեմպ է, հատուկ է մի տեսակի ֆունկցիայի, որը ես հիմա փորձեմ նկարել։ Այստեղ ունենք եւս 1 միավոր աճ, այստեղ ունենք 26-ից 35 աճ, այսինքն 9 միավոր, ահա 9 միավոր։ Եվ հիմա ես կփորձեմ այս թվերի միջոցով պատկերել ֆունկցիա կոորդինատային հարթության վրա։ Ահա այստեղ մենք ունենք կոորդինատային հարթություն, եւ ես հիմա կփորձեմ այս թվերը ուղակի համապատասխանեցնել այս կոորդինատային հարթությանը։ X-ի 1 արժեքի դեպքում y-ը հավասար է 11-ի, այսինքն մոտավորապես մեր կետը կլինի այստեղ։ Ահա։ X-ի 2 արժեքի դեպքում y-ը 14 է, այսինքն մոտավորապես այստեղ է մեր վաճորդ կետը, մի փոքր ավելի ներքև, ես կարծում եմ ճիշտ կլինի, մոտավորապես այստեղ։ Ահա։ X-ի 3 արժեքի դեպքում y-ը 19 է, այսինքն մոտավորապես այստեղ կլինի մեր հաջորդ կետը, ահա։ Շարունակենք, x-ի 4 արժեքի դեպքում 26, 26 մոտավորապես այստեղ կլինի։ Սա մոտավոր գրաֆիկ է, բայց իրականում արտահայտում է տեսքը մեր ֆունկցիայի, ահա։ Եվ x-ի 5 արժեքի դեպքում y-ը 35 է, ահա, մոտավորապես այստեղ կլինի մեր հաջորդ կետը։ Եվ տեսնում եք, այս կետերը իրոք մեկ գծի վրա չեն։ Եթե ես փորձեմ այս երկու կետերով, առաջին երկու կետերով գծել մի գիծ, այն մոտավորապես կունենա այսպիսի տեսք,
եւ տեսնում եք, այն անցնում է այս 3 կետերի կողքով։ Սա նշանակում է, որ այս ֆունկցիան ուղիղ գծով չի ներկայացվում, այսինքն սա գծային ֆունկցիա չէ, բառին անգամ չի համապատասխանում։ Ահա։ Բայց մեր ֆունկցիան, եթե մենք փորձենք իհարկե գծել, կունենա մոտավորապես կարմիրով գծենք, այսպիսի տեսք ունենա մոտավորապես։ Եվ եթե դուք ճանոթ եք պարաբոլի գրաֆիկին, այն բավականին նման է նրա այս դրական թևին, ահա, այսպիսի աճով։